Ողջույն սիրելի հեռուստադիտող, եթերում Աստղածնունդն է, ես Արայիկ Համբարձումյանն եմ, ով շատ է սիրում ներկայգտնվել հայտի մարկանց ծննդյան տարեդարձերին։ Այսօրվա մեր հոբելյարը դերասան Գարիկ Սաֆարյանն է, ով տոնում է իր ծննդյան 40-րդ ամյակը, միանշանակ կպարզենք, եթե միանանք մեր հոբելյարին և շնորհենք նրան ծննդյան օրվա արթիվ։ Գնացինք։ Ոնց որ Գարիկին տեսա, ոնց որ, հեսավոր պտը, ահա, ինքնա, Գարիկ ջան, ողջույն, ծնունդդ շնորհավոր, ոնց ես? Շատ մարտական, ուրախ, սպասողական, բայց արժի ծննդյան օրը մարտական լինել։ Իհարկե մարտական, որ չլես սաղ վարիկը գնա։ Մարտական քեֆ անելու առումով։ Իհարկե մարտական ուրիշ առումով չէլ կարա լինի։ Առասարակական միջոցառումներ, երբ որ բոլորը գալիս են, մի քիչ գինովնում են ու կեսից հետո մարտական դրամատիկությունը վատ առումով գնում առաջ, բայց իսեր Աստծո փառք Աստծո, որ քեզ մոտ արդեն քեֆ անելու առումով է։ Գարիկ, ծննդյանդ որ ամյակն ես տոնում։ 30 ամյակ Գարիկ։ Գեղեցիկ տարիք է, շնորհավորում ենք մեր հոբելյարին, Գարիկ ջան, ծնունդդ շնորհավոր, քեզ լավագույն ջերմ, գեղեցիկ բարեմաղթանքներ եմ հղում։ Ինչ կա, չկա քո կյանքում։ Շատ բան կա, այդքանը որ ասեմ, Արայիկ ջան, եթերը չի հերիքի, անկեղ չի հերիքի։ Գարիկ, այսօր քանի հոգի են լինելու քո հյուրերը։ 40-ից 45 պլյուս մինուսով աշխատել եմ շատ սեղմ, շատ մտերիմ մարդկանց ասել, նաև չի որ չեմ ասել մտերիմ չեն, մտերիմ են ուղղակի այս անգամ եթերային մարդկանց հետ, միշտ եղել է իմ ընկերների հետ, ոչ եթերային, այս անգամ որոշեցինք եթերային երգիչներով, դերասաներով։ Ընտանիքի անդամներից լինելու են ներկա։ Անպայման։ Եղբայրներս, մամաս, դե պապաս Մոսկվայում է գտնվում իրագործի բնույթով։ Ընտանիքից այդքանը։ Իսկ Մոսկվայում գտնվող հայրդ նվերն արդեն մատուցել է։ Իհարկե, դեմից գումարը ստացա, հետո վերադարձա այստեղ։ Փաստորեն էլի հերսատող, ես չեմ սխալվում, որ կարծես թե ամեն եթերի ընթացքում նշում եմ, որ առավարակ ծննդյան տարեդարձի ամենալավ նվերը դա գումար նվիրելն է։ Գումարը տվեք այ մարդ, հոբելյարները կմտածեն, թե այդ գումարը որտեղ ծախսեն։ Գարիկ, անձնական կյանքում ինչ կա։ Անձնական կյանքում կա, ճանաչում եք, իհարկե, Մաշանա Իսրայելյան, Մաշ Իսրայելյան, Մաշ ասում ես ներվում է, Մաշ Իսրայելյանը։ Սերը հերսատող բաց հայտում հենց հիմա ձեզ համար և իհարկե ինձ համար, շատ ուրախ եմ ձեզ համար, Գարիկ ջան, թող ձեր սերն հարատևի և այնքան մաքուր, այնքան գեղեցիկ լինի, որ այն դառնա շատ նորաստեղ զույգերի համար օրինակելի։ Եվ ևս մեկ հարց ու գնանք արդեն ներս, ինչու ընտրեցիր այս վայրը։ Ճիշտ ասած, ես ուզում էի, որ լինելու են եթերային մարդիկ իմ ընկերներս, որոշեցի առանձին լինեմ, ես սիրում եմ իմ առիթը առանձին, մենք մեզնով լինենք, բացօթյա էի ուզում եղանակի պատճառով, չստացավ բացօթյան, ասեցին խապուսիկը, կարա ցուրտ լինի, ու շատ պեղելուց հետո պեղեցին ես գեղեցիկ վայրը։ Սիրելի հեռուստատող, շարունակվում է Աստղածնունդը, շարունակում ենք հետաքրքիր մեր այս եթերը և շարունակում ենք ներկայացնել մեր հոբելյարի ծննդյան տարեդարձի բոլոր մանրամասները։ Պարզեցինք, որ նա արդեն ընտրել է իր կյանքի իմաստին իր երկրորդ կեսին և ուզում ենք պարզել, թե որ ծննդատանն է ծնվել Գարիկը։ Քանի որ ես Մասևից եմ, նոր-նորքից ծնվել եմ Մասևի ծննդատանը։
Գարիկ, կա մի նվեր, որ միշտ ուզեցել ես որ ամեն ծննդյանը տարեդարձին ստանաս, բայց դեռ չես ստացել, կամ միգուցե արդեն ստացել ես, եւ որն է այդ նվերը? Իհարկե գլխի չկա, շատ կան այդպես նվերներ, առանց ասեմ ամենանվերը, ամենանվերը դա, ոչ չեմ կարելի ասեմ, չեմ կարա փակագծերը բացեմ, կամ մի նվեր, որ մինչ այս պահը քեզ արդեն նվիրել են, եւ այդ նվերը քեզ համար անփոփոխ է, անփոխարինելի է։ Դա նյութականի մասին չէ խոսքը, կարող նաեւ նյութականը լինի, այստեղ կարևորը նվերի իմաստային կողմն է։ Հենց հիմա այս երկինս նվիրել է Մաշը, այնքանով թանկ, այնքանով անփոխարինելի, որ ինքն է նվիրել։ Որ առաջին նվերը իրան ա եղել։ Եվ ոնց որ քո հյուրերը կամաց-կամաց գալիս են, բայց մինչ մենք նրանց կողջունենք, հիմա ես ուզում եմ ասես մասնագիտությամբ, ով ես։ Ես մասնագիտությամբ ինժիներ եմ, ունեմ երկու մասնագիտություն, մեկ ավարտել եմ Հայաստանի պետական ագրարային համալսարանը, ճարտարագիտական ֆակուլտետը, մյուսը Ժող ինստիտուտը, ագրոբիզնես շուկայաբանություն։ Ոնց եղավ Գարիկ, որ ստացար առաջարկ նկարահանվելու հայկական հեռուստասերիալներում, ոնց եղավ առասարակ մուտքը դեպի հեռուստասերիալ։ Ճիշտ ասած կավեն էի մտել մեր գյուղ ինստիտուտի, ու տենց քայլերը գնալով մեծացան, առաջարկներ եղան, ու մնացի ստեղ։ Բայց քեզ համար որն է ավելի հոգեհարազատ, հեռուստասերիալում նկարահանվելը, թե զբաղվել մասնագիտությամբ։ Երևի հեռուստասերիալով նկարվելը։ Գարիկ կներկայացնես, ովքեր քեզ միացան, բարև ձեզ։ Միացավ վերոնշալը Մաշը, իսրայելյան, ու մասին քիչ առաջ խոսում էինք, եւ իմ լավ ընկեր, գործընկեր Ջուլին։ Բարև ձեզ։ Մաշ ջան, նորից ուրախ եմ քեզ տեսնելու մեր եթերի շրջանակներում, եւ շատ լավ լուր լսեցի, ինչի համար շնորհավորում եմ ձեզ եւ մաղթում եմ, որ ձեր միությունը հարատև լինի։ Ինչ կմաղթես Կոնտրիալին։ Կմաղթեմ առողջություն, երջանկություն, երկար տարիների կյանք, այն ամենալավը, ասեմ, որ ես քեզ շատ եմ սիրում։ Խանդի տեսարաններ չեն լինում, երբ որ հեռուստասերիալում ինչ-որ գրկախառնության տեսարաններ են նկարվում։ Լավ, եկեք ասեմ, ինչը վերաբերվում է խանդին, եկեք ես լռեմ, որովհետև ես ահավոր եմ այդ հարցում։ Ահավոր խանդո։ Ահավոր խանդո։ Դրա համար հիվանդագ են, կարելի ասել, դրա համար չեմ ուզում այդ թեմայով խոսամ։ Իսկ դա չի խանգարում հարաբերությունների ընթացքում։ Մեր դեպքում չէ։ Փորձում ենք չխանգարի, ասեմ, որովհետև ինձ թվում է չի լինի հարաբերությունների մեջ, որ ամեն ինչ լինի այսպես ասած հարթ, անհետաքրքիր կլինի։ Հենց գրքում խելագարվում եմ քո անուշ բույրից, ուզիմ տստես արթնանում է խոր կնից, ակամա հոգիս դողում է քո մի համ բույրից, սենի բարար էլ ելնում է այդ։ Գարիկի մարդ տեսակը շատ սիրում և հարգում եմ, նա ինձ համար եղբորպես հարազատ մարդ է, ցանկացած հարցում կարող եմ հանգիստ իրեն դիմել, վստահել, ու վստահ եմ, որ ինչա ճիշտ խորհրդով, չգիտեմ, ամեն ինչով կօգնի, ես դրա համար իրեն շատ սիրում եմ, ու ցանկանում եմ, որ անպայման կատարվեն իր բոլոր նպատակները, իղ ձերը, ու որ Մաշի հետ շատ երջանիկ լինեն, ու ամենակարևորը նաև ունենա դերասանական ավելի մեծ-մեծ առաջարկներ ու նվաճումներ։ Մենք շարունակում ենք ողջունել մեր հոբելյարի հյուրերին, ու հիմա ողջունում ենք մեր շատ սիրելի Սարգիս Ավետիսյանին, բարև Սարգիս ջան։ Անի ժամանակ էր չենք տեսնվել, ոնց ես։ Կարուց ավելի երևի չէ, շատ լավ, լավ արոս։ Առողջություն ամենակարևորը, նպատակներին իրականացում, ինչ նպատակներ դրել է իր առջև, թող շուտ կատարվի։ Որքան ժամանակ է, որ ճանաչում ես Գարիկին։ Մեր հեռուստասերիալից մոտ 1 տարի։ Ես գնամ եւ շاؤنակեմ իմ զրույցը, արի իրար հետ գնանք էլի։ Քո հյուրերի հետ նայ փախնում այդ փախավ, փախավ ու՞ր է գնում։ Ողջույն Արման։ Ոխես, արտակարգ տրամադրությունը հիանալի, որովհետեւ այսօր իմ ամենալավ ընկերներից մեկի ծննդյան տարեդարձն է, կարելի ասել
լավագույն երիակոմայի իմ կյանքում, Գարիկը։ Ուզում եմ նրան մաղթել քաջառողջություն ամենակարևորը, այն գործը, որը որ նա սկսել է, թող մինչև վերջ տանի ու կյանքում ունենա լիքը հաջողություններ։ I'm a dangerous man with some money in my pocket. Keep up. So many pretty girls around me and they're waking up the rocket. Keep up. ATV հեռուստաընկերության եթերում շարունակվում է Աստղածնունդ, իսկ մենք շարունակում ենք ներկայացնել մեր այսօրվա հոբելյարի ծննդյան բոլոր մանրամասները։ Հիմա ինձանից աջ նա կանգնած է իր հյուրերի հետ, ում որ չես ներկայացրել, կներկայացնես։ Մամաս է, Արայիկ ջան։ Բարև ձեզ։ Մեծ աղբորս Կիննա, Մերինա։ Մնացած հարցերը երևի դու տաս արդեն, հա։ Անպայման, դու հյուրերի են դիմավորի, ես շփվեմ մայրիկիդ հետ։ Նախ ընդունեք մեր շնորհավորանքները ձեր որդու ծննդյան օրվա կապակցությամբ և ինձ ասացեք, դու գիտեիք, որ տղայա ծնվելու։ Ճիշտն ասած չէ։ Այն ժամանակ էխոներ կային, չկա, ինչ է։ Իհարկե կային, հա։ Բայց ասենք հետաքրքիր չի եղել, տղա թե աղջիկ, միայն թե որ ասել եք, որ անակնկալի։ Ա, ապրեք, ահա։ Իսկ ով որոշեց անունը դնել Գարիկ։ Տեքրես, Գարիկ Գասպարովի հաղթանակի կապակցությամբ ինքը որոշեց Գարիկ դնել։ Ինչ կմաղթեք ձեր որդուն ծննդյան օրվա արդիվ։ Իհարկե ամենակարևոր առողջություն, երջանկություն, կանաչ ճանապարհ եւ իր կողակցի հետ երկար տարիների կյանք, երջանիկ։ Իսկ ձեր եւ ձեր հարցների հարաբերությունները լավ վիճակում են։ Ընտիր։ Միանշանակ։ Ասեմ, որ մեր սիրելի սկեսուրը շատ լավ բնավորության տեր կին է։ Այսպիսին պետք է լինի ամուր երջանիկ ընտանիքի հիմքը։ Շնորհակալ եմ։ Տեսնենք, թե մեր հոբելյարի Գարիկի եղբորկին ինչ կմաղթի տեքորը։ Գարիկին ամենաառաջինը կմաղթեմ առողջություն ու հաջողություն իր կարիերայի մեջ։ Իսկ երբեմն խորհուրդներ, խորհրդակցություններ ընտանեկան կլոր սեղանի շուրջ նման իրավիճակներին Գարիկը մասնակցում է։ Իհարկե, ամենաառաջինը Գարիկն է մասնակցում։ Այ երբ որ նայում եք նրա կերտած կերպարները, նկատառումներ, նկատողություններ անում եք, երբ որ նա գալիս է տուն։ Ճիշտն ասած, իմ համար Գարիկը անթերի է իր բոլոր կերպարների մեջ։ Դրա համար ինչ որ խորհուրդներ չեմ տալիս, չէ։ Ես անձամբ չեմ տալիս։ Շնորհակալ եմ, ձեզ հաճելի ժամանց, լավ տրամադրություն եմ մաղթում, ես նորից միանում եմ այսօր գեղեցիկ ծննդյան բարի մաղթանք շնորհարանքներին, սելի հեռուստադիտող, եւս մեկ անգամ նշեմ, որ այսօր մեր հոբելյարը դերասան Գարիկ Սաֆարյանն է, ով տոնում է իր ծննդյան 30-ամյակը ծնունդը, շնորհավոր սելի հոբելյարը։ Գարիկ ջան, ներկայացրու, ով է կանգնած քո կողքին, թեև ինձ պետք չի ներկայացնել մեր հեռուստատողը, որ վերջից նաև մենք ներկայացնում ենք քո կողքին կանգնած երիտասարդի ծնունդը։ Այդ անգամ ես էի փախնում կամերայից, այս անգամ ոնց որ գևնա փախնում, գևնա մկրճան, իմ լավ համ աղբերնա, համ ընկերնա։ Գև ջան, մնացածը դու աս Արայիկին։ Ոնց որ չստացվեց փախնելը, ճիշտ ասած շատ վատ եմ կարում, այնպես մաղթեմ, մաղթանքներ ասեմ, բայց ցանկանում եմ, որ միշտ երջանիկ լինի, այս տարի վերջապես Մաշայի հետ ամուսնանա, ամենակարևորը հետա։ Չաղայինն է, ոտքի չաղային։ Չաղ ջան, մնացածը դու պատմիր։ Ողջույն, Նոր ջան։ Լավ եմ, ծնունդի ենք եկել, ախպերս, այտենց լավ տրամադրությամբ, Գարոյիս մի տարի մեծացրեցինք, դրա համար չենք ուրախանում, ուրախանում ենք, որ կա մեր հետա մեր ընկերնա ու միշտ ես ասել եմ, ձեր տուն մտնենք, երեք գիշերը իրացնում ենք, երուզերով, ուրախ առիթներով, Գարո ջան, միշտ բացածը սեղանի, ներկա լինենք ու ուրախ առիթով լինի, ախպերս։ Ապրես ցավատանը։ Էտա, էտա մնում, արի դեմ հատը պաչեմ։ Happy birthday! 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 Happy birthday!
Հեռուստատող շարունակում է աստղածնունդը և ես շատ ուրախ եմ, որովհետև այս պահին հանդիպեցի իմ տաղանդավոր ընկերոջը, մեր սիրված երգիչ Գևորգ Մարտիրոսյան։ Գև ջան, ողջույն։ Բարևար ջան, բարև ձեզ։ Լավ ցավը տանեմ, ես էլ ողջունում եմ մեր հեռուստադիտողին, աստղածնունդի ոնց են ասում, հավատարիմ հեռուստադիտողին, այո։ Եվ ուզում եմ առիթից օգտվելով այսօր մեր լավ ընկերոջ ծնունդնա Գարիկի Սաֆարյան, իրան ամենան եմ մաղթում, ինքը լավ մարդ է, լավ ընկեր է, սրտացավ, թող տես մարդիկ մեր կյանքում շատանան միշտ, մեր կողքից անպակաս լինեն։ Գարջան, ծնունդը շնորհավոր աղբեր ես։ Ես շնորհավորում եմ իմ ընկերոջ ծնունդը, ես երեկել ասեցի, մի օր շուտ եմ շնորհավորել, ասեցի տարբերվում եմ, շնորհավորում եմ, Գարիկիս մաղթում եմ ամենակարևորը երջանկություն, անսահման սեր ու այս կյանքում հասնի այն, ինչի ինքը ուզում է։ Ապրես ցավը տանեմ, ապրես երես։ Այս կադրը նկարահանում է սիրված երգիչ Գևորգ Մարտիրոսյանը, իսկ ես էլ, ըհամպես, Գև, լավ ես։ Իսկ ես էլ սիրով ներկայացնում եմ մեր հոբելյարի ծննդյան հաջորդ հյուրին, սիրված երգիչ Դեյվիդ Ռեյ, ողջույն։ Ողջույն Արայիկ ջան, մերսի ցավը տանեմ, դու ո՞նց ես։ Լավ եմ, շնորհակալ եմ, հասցել ես գինովնալ։ Հա, մի քիչ։ Ինչ կմաղթես մեր հոբելյարին։ Կմաղթեմ, Գարոյին լավ գիտեմ, շատ սիրում եմ, լավ աղբեր է, շնորհավորում եմ ծնունդը, թող լինի առողջ, երջանիկ, անհոգ, ինչ նպատակներ ունի, թող իրականանա, նույն ինչ են ցանկանում ծննդյան տոնի կապակցությամբ, դա իմ սրտից մաղթում եմ։ Սիրով, շնորհավոր։ Նարենա։ Որ մասը, որ Քրիստիկի քուրիկը։ Օքեյ։ Նարա ջան, խոսա։ Ուրեմն կմաղթեմ առողջությունը ամենակարևորը, միշտ լինի հաջողակ, երջանիկ, կազմի շատ լավ ընտանիք, երջանիկ լինին, մնան այնց մարդ ոնց կա, որովհետև մենք դրա համար է, որ իրան սիրում ենք, երևի այդքանը։ Ապրես ցավը տանեմ։ Բենոսա, էլի իմ լավ ընկերսա, փոքրուց իրար հետ ենք։ Չէ, բայց մանկության հավասար։ Հա, մնացած արդեն Բենոն կպատմի, ես գնամ, հա, կներեք ինձի 1000 անգամ։ Բեն ջան, բարի օր։ Ոնց է տրամադրությունը։ Շատ լավ է տրամադրությունը, ճիշտ աշխատանքից եմ գալիս մի փոքր ուշացումով, բայց ժամանակին հասել եմ, տրամադրությունը լավ է, ել ավելի լավը կդառնա ընթացքում, ինձ թվում է։ Ես Գարիկին մաղթում եմ այն ինչ այն նպատակները, որոնք որ ինքը ունի այս կյանքում, իսկ ինքը նպատակասլաց մարդ է, թող նպատակների իրականացում լինի, թող ինքը հասնի գործնական առումով այն կետին, որտեղ որ ուզեցել է, չեմ ասի երազել է, ուզեցել է հասնի ու կհասնի։ Անձնական կյանքում մաղթում եմ ամենալավն ու ամենաբարին, մաղթում եմ լիքը ժպիտներ, ուրախ կյանք։ Գարոյիս եմ, որ աշխարհի չափ սիրում եմ, իմ տենց հարազատ աղբորպես եմ շատ սիրում, ներկայացնելու կարիք չկա, թե ինչ ձևի մարդ են, որ մենակ ցանկանում իան ամենալավ բաները, ինչ նպատակ ունի, ոնց մտածել է, մի քանի անգամ ավել ստացվի ա կյանքում։
սիրելի հեռուստադիտող, այսօր այսքանը։ Եվս մեկ անգամ սիրով շնորհավորում ենք մեր հոբելյարին, դերասան Գարիկ Սաֆարյանին իր ծննդյան 30-ամյակի կապակցությամբ։ Պարզեցինք, որ Գարիկը և սիրված երգչուհի Մաշ Իսրայելյանը առաջիկայում պատրաստվում են ամուսնանալ։ Ձեզ անսպառ սեր և երջանկություն։ Իսկ այսօր այսքանը ձեզ հետ Արայիկ Համբարձումյանն էր, իսկ վերջում հիշեցում, իրական աստղերը բնակվում են երկնքում, առայժմ։